Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր միասին կգործենք այս գեղեցիկ ուզորը, որը կարող եք գործել որպես բլուզ բոմբակյա թելով։ Սա դիմացն է, սա հետևամասը։ Ուզորը շատ հեշտ է և կարող եք գործել նաև սկսնակը։ Ուրեմն, ուզորը բաղկացած է 6 օղակ դեպի այս կողմ և 2 օղակ դեպի վերև։ Ուրեմն, ես այստեղ հավաքել եմ 21 օղակ, 18-ը ուզորի համար, 1-ը սիմետրիայի համար և 2 անկյուններին։ Ուրեմն, առաջինը գործում կամ հանում եք։ Հիմա 1 թարս, 2-ը միասին ուղիղ, բայց դիմացից, թել ենք վերցնում, 1 ուղիղ, բայց գործում ենք մեջից, կրկին թել ենք վերցնում, և մեջի կողմից գործում ենք 2-ը միասին ուղիղ։ Սա մեր ուզորն է, հիմա կրկին 1 թարս, 2-ը միասին դիմացից, ուղիղ ենք գործում, թել ենք վերցնում, 1 ուղիղ հետևից, թել և 2-ը միասին հետևի կողմից գործում ենք ուղիղ։ Կրկին 1 թարս, 2-ը միասին դիմացից, թել ենք վերցնում, մեջից ուղեղ, թել ենք վերցնում և կրկին մեջից 2-ը միասին ուղեղ, վերջինը թարս և սա արդեն, մինա վերջին է ինչպես միշտ թարս։ Հիմա հաջորդ շարքը հանում ենք կամ գործում, ուրեմն այստեղ ուղիղ է, գործում ենք ուղիղ, թարս, վերցրած թելերը պարտադիր գործում ենք թարս, այսպես, հիմա այստեղ ուղիղ, լինում է 1 ուղիղ, 5 թարս, 2, 3, 4, 5, կրկին ուղիղ, նորից 1, 2, 3, 4, 5, և վերջինը ուղիղ։ Հիմա այդքան էլ չի երևա արդեն ուզորը, մեկ շարքել կգործենք միասին, ուրեմն կրկին հանում ենք, առաջինը թարս, 2-ը միասին ուղիղ դեպի դուրս մենք, եթե ինձպես ձիք եք գործում, դուք էլ կդժվարանաք, 2-ը միասին ուղիղ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, կրկին թել ենք վերցնում, այս անգամ հետևի կողմից, 2-ը միասին ուղիղ, կին 1 թարս, այս սկզբինները, եթե թուլ եք գործում, ուրեմն ձեզ համար ավելի հեշտ պետք է լինի, թել, ուղիղ, կրկին թել, 2-ը միասին, շատ հեշտ է, միայն պետք է հիշեք, մի փոքր չի երևում, երբ բավական կգործեք կբարձրանաք, այդ ժամանակ արդեն կերևա,
Երկուսը միասին ուղիղ դիմացից, թել, մեկ ուղիղ, թել, երկուս միասին ուղիղ, և վերջին երկուսը արդեն թարս։ Այս շարքն էլ գործենք, որպեսի ավելի հասկանալի լինի, մեկ ուղիղ, այսիքն ինչպես տեսնում ենք, այնպես էլ գործում ենք, միայն թելերը գործում ենք թարս։ Մեկ ուղիղ, հինգ թարս, մեկ ուղիղ, ստանում եք նման ուզոր, այսօր այսքանը, սիրելիներս, ինչնոր հանդիպում, պակա։